Կենսաթոշակառուների անկանխիկ առևտրի տվյալները ունենք։ Այո։ Ինչ հունիսից մինչև այս կոմ, հուլիսից ենք ներդրել, ինչքան առևտուրա տեղի ունեցել և ինչքան ենք վերադարձրել թոշակառուներ։ Պարոն վարչապետ, ընդհանուր առմամբ, երբ որ մենք համակարգը եւս մեկ անգամ շեշտենք ներդրեցինք, զրոյական էր, մինչ այս պահը, այսինքն հունվար ամիսն էլ ներառյալ, 12 միլիարդ 347 միլիոն 447 հազար անկանխիկ շրջանառության ծավալ ունենք, որից հետվճար տրամադրել 1 միլիարդ 29 միլիոն։ Եվ բնականաբար յուրաքանչյուր ամիսն ունի իր տոկոսները, իր ծավալները, հունվար ամսին նույնպես կա աճ բավականին ցածր համեմատած դեկտեմբեր և նոյեմբեր, դա պայմանավորված է դեկտեմբեր ամսվա գնողունակության մեծացմամբ, ամանորյա ծախսերով կապված, բայց մենք ակնկալում ենք, որ փետրվարին թիվը կմեծանա, նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեծացնում ենք նաև 1000 պլյուս գյուղերում անկանխիկ ձևաչափով նպաստերի և թոշակների տրամադրման։ Իսկ ունենք մենք միջին վերադարձի միջին թիվը ինչքան է։ Վերադարձի միջին թիվը 3200 դրամն է, սա նշանակում է, որ անկանխիկ գործարք 70%-ը օգտագործում են ուրեմն անկախիկ տարբերակով։ Սա նշանակում է, որ այդ մարդկանց համար մենք սեպտեմբերից թոշակը ոչ թե 3000 դրամով ենք ավելացրել, այլ 6000 փաստացի դեֆակտո։ Ըստ էության նրանք, որոնք որ միացել են այս համակարգին եւ 4 գործընկեր բանկերը, որոնք որ օպերատորներն են եւ համարվում են այս բանկերի միջոցով են ստանում, այո, նրանց թոշակը ըստ էության բարձրացել է ավելի քան 6000 դրամով եւ մենք խրախուսում ենք եւ եւս մեկ անգամ այս առիթից օգտվելով կոչ ենք անում, որպեսզի միանան այս համակարգին, որը հավելյալ էֆեկտ է տալիս իրենց թոշակին։ Դուք ասեցիք 12 միլիարդ շրջանառություն, հա, ճիշտ լսեցի։ Ծավալը անկանխիկ շրջանառության, այո, ներդրման պահից մինչև այս պահ 12 միլիարդ 348 միլիոն շուրջ։ Ուսա կարծում եմ, որ կարևոր ցուցանիշ է նաև նրանով, որ այս ամբողջ առևտուրը, գործարքները ամբողջությամբ թափանցիկության դաշտում են եւ սա նաև կարելի է համարել կառավարության և թոշակառուների համագործակցության ստվերի դեմ պայքարում, այնպես որ կարծում եմ շատ լավ ծրագիր է և հույս ունեմ և համոզված եմ, որ հետագայում էլ ավելին կզարգանա։ Հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։